Շանթեր ուստանգերությունը և HD Production-ը ներկայացնում են։ Իմը որ է, Հովհանես Դավթյան։ Բարի երեկո, շատ սիրելի հանդիսատես, հեռուստադի տող և հետևորդ։ Ողջունում եմ ձեզ շատ հեռուստաընկերությունից, սա HD Stand-up-ն է, HD Production-ի YouTube կանալիքով և շատ հեռուստաընկերությամբ եթերում, բարով եք եկել։ Ողջույն, ողջույն բոլորից, ուրախ եմ տեսնել ձեզ, այսօր հին նոր տարինը բոլորս գիտենք, եկեք մի հատ այդ անիմաստ տոնի կապակցությամբ ծափահարենք։ Դե իրականում, մերսի, իրականում ինչի անիմաստ, որովհետև մարդիկ հարյուրամյակներով մտածել են նոր տարի են հորինել, որ մենք էլի նշենք հին նոր տարի, հերթական սուտ տոնը։ Համաձայնեք ինձ հետ, թե չէ ընկերները, որ մենք շատ ենք սիրում սուտ ինչ-որ բաներ հորինել, շատ ենք սիրում սուտ առհասարակ, շատ հարազատ է մեզ հայրիս, ամենաշատ ինչն ենք սիրում, ճիշտ է սուտը, սուտը, իսկ համաձայնիք, թե չէ, դենց ոնց որ չէ, օրինակ ձեր մեջ կա մարդ, ով սուտ չի խոսում երբեք, խնդրում եմ, մի հատ ծափահարեք։ Առաքյալներին տեսակ, սրբերին, իսկապես դուք չեք ստում երբեք, լավ, ես հավատում եմ ձեր ստին, չէ ձեզ, իսկ ինչ եք կարծում, ավելի շատ տղամարդիկ են ստում, թե կանայք, գնաց կաշել, նայեք, տղամարդիկ գորում են կանայք, կանայք գորում են տղամարդիկ, լավ, եկեք ծափահարություններով հասկանանք, ովքեր են համաձայն, որ ամենաշատ ստում են տղամարդիկ, ծափահարեք, շուխուրը չի օգնելու այդ, բանքը, լսելի էր, պարս էր, ովքեր են համաձայն, որ ավելի շատ ստում են կանայք։ Հավասար, կարելի է համարել, երկուստել խապեցիք, հասկանալի է։ Չէ, բայց ես կարծում եմ, որ ավելի շատ, թե որպես տղամարդ տենց չէ, ավելի շատ կարծում եմ ստում են կանայք։ Չէ սկսեք հիմա, սեքսիստի մեկը, դու ես սուտասանը, թուք մեր ես ու ռադեղիստ։ Չէ, բացատրեմ ինչի, տեսեք, օրինակ, կին տղամարդ հարաբերություններում, տղա աղջիկ, ընկեր ընկերուի, հայն, հենց այդ հարաբերությունը արդեն սկսում է ստով, և աղջկա ստով, վիզուալ թեկուս, հա, նայում ես մազերը իրանը չի, հարթիշները իրանը չի, աչկերը իրանը չի, շուրթերը իրանը չի, կրծքերը, չգիտեմ ես իմ ումնա վաբշե հետ ենք ես հասկանում, բայց մեր ժամանակ չես հասկանում, դու դա պարզում ես այն ժամանակ, երբ որ արդեն ընկել ես իրա թակարդը, երբ որ արդեն քեզ իրանով արել, նոր բացահայտվում է, կամաց, մակիաժը, մակրվում, են ինչ ուրացրած էր, պսկում է, բան, ման գալիս է տեղը, դեն մեզ մանկության հատ ընկերն է, գուգոն։ Այդ ընկեր ընկերի հարաբերությունների ժամանակ։ Հա, գուգ ջան, ցավոտ տանը։ Այդ ընկեր ընկերուի վիճակներից սկսած աղջիկների ստերը, օրինակ, պայմանավորված ես, չէ ժամադրված ես, մեկ էլ ուշանում է 3 ժամ, ինչպես միշտ, հա, եթե տղամարդկություն ես ունենում ասես, կյանքս ես ինչ ես, ուշանում մեկ է սկսում, հա, կյանք, տնից դու սեի գալ, չես պատկերացնի ինչ է, մեկ է դրամ հորկրուս ու հորկրուս աղջիկը ներս են մտնում, թե իրանց պապային բերել էին վիրահատեմ, հիվանդանոցն է մեր կողքնը, ասեն քան եկել են հիվանդանոցն, անգամից մտերեմ լսին ինձ մեղք էին, պապայի վիճակը մենակ հիվանդանոցն նստեցի կոֆեղին, թե ամոթ էր, հետո դու սեկալ էի պրոպքի մեջ եմ գալ, տաքսի նստեցի, այդ վարորդին ասում եմ, տավարի նեղ դեպք, կար ճանապարհները թողած, երկար ես, պապուս թայ մարդ էր, չուզեցավ վիրավորել, ոչ չուզեցար վիրավորել, ասես տավար, հա, խոսում, դու հասկանում ես, որ ինքը կես ժամ ստում է, որ արդարացնի, ինչը ուշանալը արա, ավելի վատ բան անում, ավելի ծանր մեղքա գործում, ավելի թեթև բան արդարացնելու համար, օրինակ ես էլ եմ ուշացող, բայց ես չեմ ստում, էլի, որ ատում եմ համ ուշացող, համ ստողներին, ձեր մեջ ուշացողներ կան, ես էլ ձեր բանակից եմ, անկեղծ 10 րոպեն մեջն եմ, միշտ 10-15 ոչ ավել, բայց ատում եմ, որ համ ուշանում են, համ ստում են, ունեք տենց ծանոթներ, հա, այո, այն որ զանգում ես, ուր ես, ախպեր 5 րոպեից ասնում եմ, 5 րոպեից, 5 րոպեից զանգում ես, ուր ես, ապե 3 րոպեից ասնում եմ, ուր ես, 5 րոպեից ասնում եմ, բայց լսում ես է, որ տեղաշորի մեջ ալ եմ,
Հերմակի խշխշոցը լսվում է։ Մի ռոպեից հասնում։ Մարա, դու մի ռոպեից հազիվ տուալետ հասնես, ինչ ես կապում։ Այն որ ասում են 3.5 ռոպեից է տեղ են, ունեք, երբեք չհավատակ։ Ովքեր կես ռոպեներով են ասում, բացառված է, ուրեմն կես ժամ ուշանալու, որտեվ երես չունեն, կլորթիվ ասեն։ Այնքան են խափել, արդեն կես ռոպեներով են ասում, սարսափելի է, գիտեք։ Այդ սուտը անդադար մեր մեջ նստած է ու շատ ժամանակ առանց առիթի, առանց շահի, առանց որևէ ինչ-որ բան ունենալու ստում ենք մենք։ Արունեք, ունեք ծանոթ, որ 100 տարի չես տեսել, ճիշտ ասած չէր էլ ուզի տեսնել, բայց միտեղ հանդիպում ենք։ Յա, բրիմետ ապեր, բրիմետ, ոնց ես, ինչ ես, ինչ կա, ինչ կա, տուն, տեղ, քեվ, հալ, կրիկ, երեխա, գործ, մորս, սա, խոսում ենք, գալիս են վերջին պահը, արդեն պիտի ասես, դե լավ, օրինակ, լավ մնա հաջողություն։ Ահա, գերադասում ենք խապել, ասում ենք, դեստենք, ախպերս, կտենանք։ Ու ո՞ւ դեստենք։ Ես քեզ 7 տարի չէի տեսել, պատահական միտեղ տեսել եմ, դեստեղ ենք կտեսնենք։ Վերջում է տենց անամոթաբար նայում աչքերի մեջ, ասում եմ, բանան ենք ես քանի օրը մյատ հավաքվենք նստենք։ Երկես հա, արդեն, սիրան ժպտալով խապելով ծվրվում ենք, սարսափելի բան։ Այդ նույն տղեն այն, որ զանգում ես, ասում ես, հալո, ով ասում, ա, չգիտի համարը, չէ, ասում ես, ասենք ասում եմ Հովոնա, որ Հովոն ապեր, ֆակտ չունի համարը, չէ, պարզը, ասում եմ դերասան, յա, Հով ջան, հաթանեմ, բայց ի՞նչ համար ա, սկսում ասա տերի շարքը, ասում իմ համարն ապեր, 15 տարվա, ա, երևի մյուս համարը տեի գրել, արամ, մյուս համար չունեմ, ես մի համարը սա, 15 տարվա, ա, երևի մյուս հեռախոսից մեջ էի գրել, արա, դու էլ մյուս հեռախոս չունես, արա, կյանքս մի չէ, 20 տարյան ջարդած դորադոտ ես բանում, գիտեմ, ուստեղ գալիս է ամենա անվերահսկելի սուտ, ասում, ապե երեք քո մասին, որ չխոսայինք, հո չէիր զանգել, դարի իմացի, երեք քո մասին խոսել են, թե չէ, դա ոնց տունն եմ, ինգեր, ասում ես բարևի, հա, ինքն էլ ա բարևում, արա, դու հլը չես բարևել, ինքը ոնց ա բարևում, ու այդ պահին կողքից դավում, ով ա, Հովոնա ապե, Հովոնա, արա, այդքան կարելի ա, մենք այնքան ենք սիրում սուտը, որ շատ հաճախ ինչ ենք ասում, սաղ սուտը ընգեր, այդքան սիրում ենք սուտը, հա, ես չգիտեմ, օրինակ մանկուց սերմանում ենք երեխեքին, հա? Օրինակ մեր հեքիաթներից սկսում աստերը, նայք, կարմիր գլխարկին, գելը խափում ա, կարս ճանապարհը իբր, բայց ուղարկում ա իր ուզած ճանապարհով, բարեկենդանին մեջ են եղու բրինձը խափում հարիվներին տանում, չգիտեմ, չարի վերջի մեջ աղվեսը գալի խափում կկվի ձագերին, մանկուց երեխեքին սովորացնում ենք սուտ, սուտ, քաղաքականության մեջ, միտինգները հավաքում են, սիրելի ժողովուրդ, մեզ ոչ պաշտոնա պետք, ոչ իշխանություն, ոչ աթոռ, մենք եկել ենք ձեզ փրկելու, այ փրկեմ ես ձեզ, հաշի մեջ խափող կնանիքի պես խափում են, դա չէ՞ տենց կինը, ճանաչում եք, հատ, այնց ոպշի ինքը լավ կինա, դե շատ բարոյական, ընտանիքի կինա, մայրիկ, տատիկ, բան, բայց քաշի մեջ պտի խապի անպայ, արի բալա ճան, արի լավ դեղցը տամ, արի արի անին քանա ասում, դեղցը, դեղցը ասում, լավ կինա, դեղ գնամ դեղց արում, կշրում ա, կշերքի վրա, 850 գրամ, ահ, բալիկ ճան, կիլո 200, իը, ես կշերքը քաշի մեջ խապում, արա, դու ես ինձ խապում, կշերքը քեզ չի խապում, վերջում մի պտխունց գիլաս ա լստում, յանի անուշ ու տես, բալաճան, կոնպես ասում, ամեն տեղ խապում ենք, հիտեմ, մտնում ես հաց հառնելու, տեսնում ես մի քիչ չորա, ասում ես, թարմա ես ասը, վայ, ասում է, բայղա վախպեր ճան, նա ինչ ես հարցնում, ինչ ա պատասխանում, ասում ես, թարմա ես հաց, ասում է, բայղավ, ինչ եղավ, այսօր վայա թե երեկվա, վայ, ասում է, շերի ժամը 4-ին ենք ստացել, ախպեր ճան, նայք ինչ ժամ ասում, տենց է չես ջոգում, այսօր վայա թե երեկվա, ուտե մինչև երեկը գիշերա, 5-ից արդեն առավոտ։ Մի բավարարվեք հնացած և անարդյունավետ սարքավորումներով, երբ խոսքը վերաբերում է ձեր բարեկեցությանը։ Գնեք ժամանակակից էլեկտրատեխնիկա և կահույք Վեստայից և վայելեք երկար տարիներ։ Վեստայի տեսականում կարող եք ծանոթանալ վաճառասրահներում կամ vesta.am կայքում։ Վերջին ժամանակներին հաճախ, ամենահաճախ լսած սուտը, ինչ որ կամպանիա զանգում ես հեռախոսով բոլորիդ հետ եղել ա, չէ՞, ու ինչ ենք լսում հեռախոսի վիճից։ Հարգելի բաժանորդ, ձեր զանգը շատ կարևոր է մեզ համար։ Ու սուտը մեռնի, թե կարևոր։ Այո, կարևոր է, աչիկ ջան, առավոտից զանգում ենք, չէ՞ իրիգուն, չի մի հատ չեք պատասխանում, արա այսքան կարելի ա, սարսափելի, սարսափելի է, որ չգիտեմ, գնում ես ռեստորան, երկու հոգով, տեսնում են երկու հոգով ես, այն սեղանը ազատ է, չէ՞, զբաղված ա,
չեն ուզում տան, ու չի նայում ես, չես էլ ջոգում ինչով ես զբաղված։ Ասպես լավ, գնանք տուն պատվիրենք, ջանդամ էլնի, գնում ես պատվիրում ես սնունդ, սկսում ա նոր ստեր։ Գիտեք 20 րոպեից առաքիչը ձեր մոտ կլնի։ Ասում ես կես ժամից կլնի։ Ֆորա ես տալում 10 րոպե էլ։ Այո, կես ժամից ձեր մոտ կլնի։ Ասես 40 րոպեից կլնի, ասես այո, 40 րոպեից ձեր մոտ կլնի։ Չի լսում ինձ ասես։ Մի օր ես վերջերս երթում եմ, կիսա ուշագնաց։ Ասես չգիտեմ ինչ եմ ըլնում, ինչ ձեներ ա գալի փորիս մեջից, ենթաստամոքսային գեղձս տալիս ա իրան պատերով, այսինքն սոված, զանգել եմ, պատվիրում եմ սնունդ, ոչ, խափեցին, 10 րոպեից, 15 րոպեից, բան նորից զանգում եմ, ինչ եղավ, գիտեք, հասցեն չեն գտնում, մի րոպեից ձեր մոտ, արա, հասցեն չեն գտնում, մի րոպեից ոնց մեր մոտ կլինի։ Մի խոսքով ասա, արդեն ես լոզերս գնում ա, ձեներ եմ լսում, ասում առաքիչն ա, վազում եմ, հետո հասկանալ փորը սերելի, առաքիչը չի։ Այդ էս ու որ արդեն ես ժամուկ ես ուշացրել եմ, երթվում եմ, ասում եմ, հենց գան, դուրը բացելու եմ ու ինչ մտածում եմ երեսին ասեմ, վերջապես դուրը դպ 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 գնացի գժված, բացեցի, տենամ հնդի կար։ Ինչ ասես դրան, հանե, յոր կյաբաբ, յոր ագրոշկա, յոր 2000 դրամ, ու որը բուր ես սարա, յոր տիրոշ մեր, այդպենցիս նայնում դու հայտարակությունը, մենք արդեն անշունչ առարկաներին էլ ենք սկսել խափել, ընկերներ, նկատել եք, հա, բանկոմատներին, ապարատներին, բանկոմատը հարցնում առնակ, կտրոն պետք ա, ասում ենք, այո, կտրոնը տալիս ա, ճամարդում գցում ենք առաջ, ասում ես այո, բայց ապարատներ էլ կան մեզ են խափում, օրինակ կոֆեի ապարատները, հեչ եղել ա խափիչ տա կոֆեն, այո, դուժվածները կոֆեի, իսկ եղելա, որ կոֆե չտա, մենակ պեսոկ տա։ Եղելա երբ, բայց ավելի լավ կոֆե տա, պեսոկ չտա, գոնե դառը խմես, կամ մենակ պեսոկը խտ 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 լսումա բաժան, քաշում ես գող խտ խրտասնելով գնում ես։ Ինձ մի անգամ կոֆեն էլ տվեց, պեսոկն էլ տվեց, բաժակը չտվեց։ Ու ուզում ես ես բուրըս պահեի ֆրտսնեի մեջից այդպես։ Դե փողոցում լ հասկանալի է, հա, այդ խափեությունները, բան, բայց ամենաշատը հանդիպում են որտեղ, ինտերնետում, անսահմանափակ ինտերնետ, անսահմանափակ ժոպեներ, միայն մեզ մոտ, արա ոչ միայն ձեզ մոտ, ես ինչ ինձ հիշում եմ, երեք հատ ինտերնետ ցրող կամպանիա կա Հայաստանում, ճիշտ չի, բոլորը նույն բանն են խափում, կամ գովազդ ես նայում, չգիտեմ, օրինակ, գնիր iPhone հիմա, վճարիր հետո, բայց չի ասում, որ հետո դվայնո ես վճարել, չի կարա ազնիվ ասի, գնիր iPhone հիմա, հակցրենք դվայնոյ հետո։ Բոլոր տեղերում սուտը կա, բոլոր, ամենուր, ասենք չգիտեմ, նոր բենդ ա, անհայտ, չգիտես, այնց էլ կարա կոչվի դա, անհայտ բենդ, դիմավոր եք, անհայտ բենդ, գովազդը գնում ա, տեղերը խիստ սահմանափակել, սահմանափակել չէ, խիստ սահմանափակել, մտնում ես նայում ես 500 տոմսից 8 հատ տոմս ա վաճառվել, ի՞նչն ա խիստ սահմանափակել, ի՞նչ չեմ հասկանում, էլի, բայց գովազդը հլը հեչ, գովազդը ստեղծված ա, որ հենց դրա համար, որ խափեն մարդկանց, բերեն դեպի իրենց, բան, այն որ լուրեր, լուրերի մեջ ա այդ ստերը, այդ ես չեմ հասկանում, երթվում եմ, նայում ես լուրերը, էտիչ վերնագրեր ա, չգիտեմ, Բայդենը գնաց, Մակրոնը եկավ, Պուտինը լացեց, Զելինսկին ականջալուր եղավ, միայն տեսնեքներով սկսած վերնագրեր տեսել եք սկսվել, միայն տեսնեք այսինչը, այսինչին, այն ինչ արեց, միայն տեսնեք այն ինչը, ինչ եղավ, ես ուղղակի սարսափում եմ, միայն տեսեք ինչեր ենք պեղել մի քանի բան, ես իսկական սքրինշոտեր եմ ընկերներ, հզոր լուր հենց հիմա, րոպե առաջ հայերը փակեցին Էրդողանի ճանապարհը, ահա կարելի ասել սուտ բան, մտնում ես ասում ես հրը տերան ոնց են փակել, ոչ մի բան, լայք հավաքելու համար են դեր, մյուսը նայեք, իրավիճակը դեռ սենց չէր լարվել, Բայդենը մեկ ժամ է տվել, ահա Բայդեն վիճակը տեսել եք, հալ չկա այդ բիզուրա, ոնց կարանա մի ժամ տա, ինչ չեմ հասկանում, մի հատ հաջորդը, վերջ փրկված ենք, 100 սամալոտ զենք է գալիս, շեյխը կատարեց բոլորիս երազանքը, ինչեր եք գրում, ես սրանց վրա չեմ զարմանում, գիտեք, ես զարմանում եմ, իրանք պոզով պոչով մարդիկ են, սենց բաներ են անում, ես զարմանում եմ սրա դիտումների, այն մեկը տեսակ 350,000 դիտում, ես որ նայում եմ այսքան դիտումներ, հասկանում եմ, որ մենք ոչ միայն խափել ենք սիրում, այլ նաև խափվել,
Ara amen satits bani hetevits gnum enk azgovi. Et inch'a? Inch'a zdalun vazun enk. Sev urpat. Ես ոնց ախր բացատրեմ ձեզ սիրելի հայրենակիցներ, որ սև ուրբաթը արվում է նրա համար, որ իրանց հին ապրանքը ծախեն, պահեսները դատարկվի նոր ապրանք բերեն։ Մենք սև ուրբաթ վազում իրար ջարդելով, տեսել եք ինչա կատարում փողոցներում։ Մի հատ գրում են աննախադեպ զեղչեր, դե մենք էլ ազգովի աննախադեպ բառից գրգռվում ենք, չէ՞։ Աննախադեպ, վայ, իրար տրորելով, ջարդելով, մենք գցում ենք, որ առաջինը մենք վերցնենք այդ լաթի կտորը, գնանք կասա, ստանանք մերը լի։ Այդ ինչքան ենք դարել էմոցիոնալ, այդ ինչքան հուզվող, այդ ինչքան սենտիմենտալ, արա ինչ ըլնումա, մինչև հիմա, որ ալիքով, որ օրը, որ ժամին ուզում ա հարսնացու հյուսիսից ֆիլմը դնեն, մեկ ա վերջի վերտալյոտի կտորի վրա աչքերներս լցնում ենք, ասեք որտեղ։ Կամ ասենք երեխայա ծնվում, մորքուրները, վայ, ծնվեց, ծնվեց, մեր փրկիչը ծնվեց, մեր արյուծ բալը, մեր թագավոր տղեն, մեր ասլը, այ մարդի ջան, աղջիկա ծնվել, հանգստացյալ, ինչքան կարելի է, ինչքան, բա քաղաքական դաշտում այդ ինչ հուզված են, տեսել եք ոնց են հուզվում, բայց երևի առանձին-առանձին մենք չենք նկատում, մի հատ այնպես հավաքական վիդեո ենք պատրաստել ձեզ համար, շատ կարճ, մի հատ տեսեք ինչ հուզմունք է տիրում ընդհանուր մեր քաղաքական դաշտում, սիրելի ընկերներ, ընտրեմ ձեր ուշադրությունը էկրանին։ Եվ առաջ հարցավորը, որպեսի ամռանը նախապատրաստվել ձմռանը, այսինքն ձմռանը կարող է ձմռանը ասենք նոյեմբերի 25-ի կամ նոյեմբերի 5-ի, այսինքն իմ ասածը նա է, որ արդեն աշնան ձմռանը պետք է նախապատրաստվել։ Աշնան ձմռանը պետք է նախապատրաստվել, ձմռան աշնան է, ասենք։ Երբ որ ձյունն ա գալիս, լավ, այսպես ասենք։ Հիմա դուրս եք եկել, ասում եք, ահ, լուսավորը կեղծ ընդդիմություն ապրում, մեզ եք բաս, մեր հետեք։ Վարեց Սասուն նվող ճաշխարը։ Հասկացավ։ Վարեց Սասուն նվող ճաշխարը հիացավ։ Չէ ներողություն։ Վարեց Սասուն նվող ճաշխարը հասկացավ։ Վարեց Սասուն նվող ճաշխարը հիացավ։ Սոտրիզ մոտորցան է Չարաստանը։ Ուրիս դիմ տիվեր ժան։ Պոպուլիզմին ա վերջ տալի, ինչ մուշկի հարեք, միջին խաղը արդեն ուտելու բան չունի, մենք պիտի այդ հոգսերը հոգսենք, եթե հիրենքը համաձայն չեն ինձ հետ, հապա թող իրենք մտածեն դրա վերաբերմամբ։ Արա, այդ ինչքան հուզված է, չես։ Ու այդ հուզմունքը կողակցին էլ ա փոխանցվում, ա, կուսը կծուծում ա։ Ինքը առաջը դրել, որպես կաղակապետացիտը, կաղակապետանացիտ, տեկնացույ։ Եվ ես այդ առակլությունը պետք է կատարեմ բարձր պատացխանատվությամբ, դրա համար ես ձեր օգնության կարիքը կունանամ։ Չես ժոգում, հուզված ա, թե ժոգել ա սաղ տենց են անում, ինքն էլ ա տենց անում է ժոգ։ Սիրելի հանդիսատես, եթե ցանկանում եք ներկա գտնվել HD Stand-up հաղորդման նկարահանումներին, ապա հունվարի 16-ին երեկոյան ժամը 6-ին կհանդիպենք Սևանի 21 հասցեում, Ժանթ հեռուստաընկերության տաղավարում։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, սիրով կսպասեմ ձեզ։ Հաղորդումը ճիշտ է ստերի մասին էր, բայց նաև հուզմունքով ավարտեցինք, ես ուզում եմ, որ մենք լինենք չափավոր սիրելիներ, ճիշտ տեղում լինենք էմոցիոնալ, իսկ որտեղ պետ չի չէ, եւ ամենակարևորը չստենք, չէ, ստեցի, չենք կարա չստենք, գոնե քիչ ստենք, որովհետեւ ստի ոտը կարճ է։ Սա HD Stand-up-ն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն։